Գալուստ Գառնի Garden, ձեզ համար Գառնի սրտում մի հրաշալի առանձնատուն եմ բերել։ Երբեմն մենք ընտանեկան, ընկերական շրջապատում հանգիստ ունենալուց, երբ որ ընտրում ենք տուն, մտորումների մեջ ենք ընկնում, բայց պետք չի մտորել։ Գառնի Garden-ը ունի բոլոր նախապայմանները հրաշալի հանգիստ ունենալու համար։ Առաջի վառ գրավականներն են, ինչու Գառնի։ Գառնիում օդը շատ-շատ մաքուր է։ Այստեղ ջուրը, իսկապես Գառնի ջուր, դա արդեն Հայաստանի Հանրապետությունում ֆավորիտ է դարձել։ Եվ ես ուզում եմ միասին զբոսնենք Գառնի Garden-ը։ Ունենք լողավազան, որը միշտ եւ միշտ տաք է ջուրը լինում։ Ունենք զբոսնելու շատ հրաշալի տեղ, որտեղ մրգատու ծառեր են ու հիմնականում յուրաքանչյուր սեզոնի բավականին հրաշալի միրգ են տալիս՝ գիլաս, խնձոր, դեղձ։ Ես ուզում եմ սիրով ձեզ ներկայացնել ամառային խոհանոց, որտեղ կա մաղալ, սառնարան, խոհանոց եւ երեկոյի միջանկյալ մասում, երբ որ 10-րդ գավաթը արդեն հասցրած ես լինում, ըմբողջնած լինես, միանգամից կարծես թե Գառնի քամին քեզ ուղղորդում է Գառնի Garden-ի ամենահրաշալի, ամենագայթակղիչ տեղը։ Այստեղ ճոճանակներ, հա, տեսեք, այստեղ կարելի է ուղղակի վայելել հանգիստը։ Եվ ամենակարևորը, Գառնի Garden-ը հատուկ թենիսի սիրահարների համար ունի մի գողտրիկ անկյուն։ Գնացինք։ Ահա մեր թենիսի սեղանը եւ նաեւ դե բնականաբար բոլորս միասին մեր ընդմիջումը փորձում ենք այսպես մի հրաշալի անկյունում, նարդի, բլոտ եւ այլն։ Գառնի Garden-ը սիրով սպասում է իր բոլոր այցելուներին։ Բարի գալուստ Գառնի Garden, տեղ, որտեղ ձեր սպասումները դառնում են իրական հաճույք։